Այս գիտակցելով տեղեկատվական հաղորդակցման տեխնոլոգիաների կարևորությունը մեր օրերում, մենք նախագծային աշխատանքի ընթացքում այցելել ենք Վերիշեին դպրոցում գործող Արմատ ինժեներական աշխատանոց։ Այստեղ սովորողները օգտագործելով ՏՀԿ-ի բոլոր հնարավորությունները ստեղծում են խաղեր, անիմացիաներ, ինչպես նաև զբաղվում են եռաչափ մոդելավորմամբ, տպագրությամբ, շաբաթային հաստոցով ստեղծում են աշխատանքներ փայտից եւ օրգանական ապակոց։ Մենք մեր հասակակիցներին ավելի հաղորդակից դարձնելու համար Ալեքսանդր Մանտաշյանցի կերպարին որպես պրոդուկտ որոշեցինք ստեղծել Ալեքսանդր Մանտաշյանցու դիմանկարը տպված եռաչափ տպիչով։ Ես Տիգրան եմ, արդեն մի քանի տարի է հաճախում եմ Արմատ ինժեներական լաբորատորիա եւ հիմա ես ձեզ կցույց տամ ինչպես կարող ենք անել Ալեքսանդր Մանտաշյանցի դիմանկարը։ Սկզբից մենք պետք է ունենանք Ալեքսանդր Մանտաշյանցի դիմանկարը, որը կարող ենք ներբեռնել համացանցից։ Ինձ ուներ ներբեռնված, որն էլ արդեն ներբեռնում ենք Inkscape ծրագրի մեջ։ Բացում ենք և անում ենք մեզ պետք կարգադրումները։ Հետո տվյալ նկարը պահպանում ենք։ Միացնում ենք և ստանում ենք նկարը։ Տեղադրում ենք նկարը Slicer ծրագրի մեջ։ Դիմանկարը անում ենք G-code ֆայլ և հետո այդ տեղադրում ենք, որպեսզի եռաչափ տպիչը տպի այն։ Նորագույն տեխնոլոգիաների ընտրած հնարավորությունը մենք նախագծային աշխատանքի իրականացման ընթացքում աշխատել ենք նաև շաղափային հաստոցով։ Ունենալով Ալեքսանդր Մանտաշյանցի դիմանկարը սահմանել ենք համապատասխան կարգավորումներն ու նրա դիմանկարը ստացել փայտի վրա լազերի օգնությամբ։ Մենք նախագծային աշխատանքի ընթացքում ստեղծելով Ալեքսանդր Մանտաշյանցի մասին պատմող տեղեկատվական թերթիկներ այն կբաժանենք մեր դպրոցի մյուս դասարաններին, ջանալիստ մյուս աշակերտներին հաղորդակից դարձնելով Ալեքսանդր Մանտաշյանցի կերպարին ու գործունեությանը։ Այդ նախագծով մենք տեսնում ենք, որ Ալեքսանդր Մանտաշյանի կյանքը ճշգրիտ որոշումներով չի սահմանափակվում գծերով կամ քարերով։ Ճանապարհը շարունակում է լուսավորել հայ ժողովրդի ուղին, կրթություն և մշակույթ ներշնչելով ներկա և ապագա սերունդներին։